աղջիկներին հատուկ է անհաջողությունները վերագրել մարմնակազմությանն ու քաշին։ Գեր լինելու համոզվածությունը ոմանց տանում է մարզասրահ, ոմանց էլ ստիպում հաճախ քաղցած մնալ, ոմանց էլ պլաստիկ վիրահատությունների միջոցով ցանկալի տեսքի հասնել։ Պլաստիկ վիրաբույժ Կիմ Խոդիկյանի խոսքով հայերն առաջնահերթ ուզում են ձևափոխել քիթը, ընդ որում կանայք ավելի շատ են դիմում պլաստիկ վիրահատական միջամտությանը, քան տղամարդիկ։ Տղամարդկանց մեջ վերջին ժամանակներս նույնպես նկատվում է գեղեցկանալու, այսինքն էսթետիկ առումով քթի ձևի փոփոխություն։ Տղամարդիկ ավելի շատ դիմում են ֆունկցիոնալ խնդիրների հետ կապված, ենթադրենք քթի միջնապատի դեֆորմացիա, որը խանգարում է քթով, առաջացնում է քթով դժվարաշնչություն, և կարելի է ասել, որ տղամարդկանց մոտ նաև նկատվում է որովայնի առաջային պատի ճարպակալման հետ կապված վիրահատություններ։ Պլաստիկ վիրաբույժներին առավել հաճախ դիմում են նաև ավելորդ քաշ ունեցողները։ Ամեն տարի աշխարհում շուրջ 2,800,000 մարդ է մահանում ճարպակալումից։ Որոշ մարդիկ այն հաղթահարելու համար սովի են մատնում իրենց։ Ոմանք էլ վիրահատական միջամտությամբ են հեռացնում օրգանիզմում կուտակված ճարպը։ Դիետոլոգի կարծիքով ավելորդ քաշի դեմ պայքարում առաջնահերթ հարկ է հրաժարվել ֆաստֆուդից, սակայն համացանցում առաջարկված դիետաներին հետևել խորուրդ չի տալիս։ Եթե դիետան նշանակվում է ավել քաշի համար առողջ մարդուն, որը չունի ոչ մի առողջական խնդիրներ, դեռ չունի, քանի որ ավել քաշը կբերի խնդիրների, ուրեմն հետևաբար մենք ընտրում ենք այն մթերքները, որոնք բոլոր մարդկանց ցուցված են որպես առողջ սննդակարգ։ Առողջ սնունդ են համարվում այն մթերքները, որոնց գլիկեմիկ արժեքը բարձր չէ, այլապես մեծ արագությամբ կբարձրանա նաև շաքարի քանակությունն արյան մեջ։ Մարդու բարձր ախորժակին բերում է հենց գլիկեմիկ ինդեքսը բարձր մթերքի, քանի որ նա բարձրացնում է արյան շաքարը, ի պատասխան դրան օրգանիզմը արտադրում է մեծ քանակությամբ ինսուլին, որը պետք է այդ շաքարը մշակի, նա մի անգամից այդ շաքարը տանում է դեպի ճարպային հյուսվածք, ճարպային կուտակումների տեսքով։ Արյան շաքարը շատ արագ իջնում է, և մարդը շատ շուտ զգում է սով։ Թյուր կարծիք կար, որ միրգ ուտելով կարելի է, շատ միրգ ուտելով կարելի է նիհարել, և մարդիկ երեկոյան ընթրիքը փոխարինում էին մրգով, բայց նրա գլիկեմիկ ինդեքսը շատ բարձր է։ Վերջերս նորաձև է դարձել նաև սպորտային սնունդի միջոցով քաշի կարգավորումը։ Գևորգ Հակոբյանի խոսքով սպորտային սնունդը վնասակար չէ, մարզիկը դրանով լրացնում է այն վիտամինների պակասը, որոնք օրգանիզմը չի կարողացել ստանալ սովորական սննդի միջոցով։ Սպորտային սննդի տեսակը, օգտագործման պարբերականությունն ու չափաքանակը որոշվում է մարզչի ու մարզական բժշկի կողմից, և պարտադիր հաշվի է առնվում մարզիկի քաշը, մարզումային ռեժիմը և առողջական վիճակը, սակայն նկատում է, որ սպորտով չզբաղվողների շրջանում սպորտային սննդի կիրառումն անվերահսկելի է դարձել արդյունավետության ու մատչելիության պատճառով։ Մարզումների ընթացքում սննդային հավելումները ավելի մեծ էֆեկտ են տալիս, քան առանց մարզվելու։ Բայց ինչ խոս կան մարդիկ, որոնք չեն ուզում մարզվեն, ուզում են նիհարեն, նրանց էլ նշանակում ենք ճարպ քայքայող սննդային, ասենք, հավելումներ։ Անհատ մարդիկ ինչպես մտածում են կամ ինտերնետային կայքերից ինչպես որ կարդում են, այդպես էլ օգտվում են։ Եթե նույնիսկ ձեռք են բերում նման սննդային հավելումներ և օգտագործում են, գոնե խորհրդակցեն որևէ բժշկի կամ դիետոլոգի կամ մասնագետի հետ։ Մասնագետները վստահեցնում են, սերունդը գիրանալու հակում ունի, բայց քիչ չեն նաև անորեքսիկները։ Սննդաբանը կարծում է, որ թե շատ ուտելը, թե սննդից բացարձակապես հրաժարվելը ստրեսի հետևանք են։ Մինչև քաշի խնդրով դիետոլոգին կամ արտաքին տեսքում փոփոխություններ անելու համար հերթական անգամ պլաստիկ վիրաբույժին դիմելը հարկ է այցելել հոգեբանի։ Մասնագետների խոսքով հայ աղջիկները վիրահատությունների միջոցով փորձում են հնարավոր ինս նմանվել Ջենիֆեր Լոպեսին և Անջելինա Ջոլիին, նույնիսկ փորձում են աստղային դիետաների միջոցով ազատվել ավելորդ քաշից։ Այն մարդը, ով ուզում է քաշ կորցնել, նա հիմնական դրույթներ պետք է իմանա առողջ սննդակարգի։ Դա բազմակի անգամ սնունդ ընդունելն է օրվա մեջ, հաճախակի և փոքր պորցիաներով ուտել մթերքներ ցածր գլիկեմիկ ինդեքսով, մեծ քթով, բարակ շուրթերով, լայն կոնքերով, ասենք մի քիչ էլ հաստլիկ, պետք չէ արտաքին տեսքի ետևից ընկնել, կարևորն առողջությունն է։ Գոհար Պետրոսյան, Հովհաննես Կարապետյան, Կիրակնորիա շրջադարձ։